առաջիկից ամբողջ մեքենաներ են կանգնած եւ հասարակական տրանսպորտը կանգնելու տեղ չունի։ Մեկ ավտոբուս, երկու հատ գազել, ավտոբուս, տրոլեյբուս, դարձյալ ավտոբուս եւ այդ բոլորի համար ընդամենը մեկ հատ ավտոբուսի տեղ է թողված եւ մարդկանց ստիպված երկրորդ գիծ են իջացնում։ Այս մի փոքրիկ տեղը եւ հետո էլի մեքենաներ ու մեքենաներ։ Կյանքը իր հունով շարունակվում է։ Երեխեքը գնում են դասի, տրանսպորտ, սովորական առօրյա։ Հերթնա հյութի համար։ Սովորական առօրյա զիբիլներով, մարդկանցով, նույնպես անցուդարձ է, հանգիստ սովորական անցուդարձ։ Ոչ մի բան չի կատարվել մեր երկրում, ոչ մի բան։ Կաֆեները, խանութները գործում են նույն ռեժիմով, տրանսպորտը նույնպես։ Բոլոր խանութները աշխատում են, ոչինչ չի պատահել, ոչինչ, սովորական առօրյա, ինչ է պատահել, որ ոչ մի բան չի պատահել։ Վերջին զանգն են նշում։ Մեր առօրյանը։ Երկու թվականին այստեղ խոց բազմություն էր, ղժում էին, իրեն շճղում էին, գովերքում էին Նիկոլին, լավ ապագայ էին սպասում, ամենիչ ավելի լավ պետք է լիներ, քան ստեղ կար։ Եվ այսօր ժամը 4:10 է պակաս ցույց տալիս մեր ժամանակը, մայիսի 26-ն է, այո, մայիսի 26, այսինքն և Վարդանանքի տոնն է մեզ մոտ, և Սարդարապատի մարտերի օրն է, և ցավոք սրտի երեկ մեր
Alexander Thamanyan-ի կողմից եւ հետո իր Եվոր Եվոր Թամանյանի կողմից ավարտած կառավարության շենքում նստող տարը, ով ղժում էր եւ ասում էր, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ, երեք ամբողջ աշխարհի տեսախցիկների առաջ համաձայնեց, որ Արցախը մաս է կազմում Ադրբեջանի։ Հենց այստեղ էր, որ նա բղավում էր, որ 3 միլիոն վարչապետ ունենք։ Այդ 3 միլիոն վարչապետները հավատացին, ընտրեցին իրեն, կարծելով պետք է լինի ժողովրդավարություն։ Սակայն մենք տեսանք, ինչ եղավ։ Այսօր այդ 3 միլիոն վարչապետներից արդյոք ոչ մեկ չի ուզում գալ այստեղ և պահանջատեր լինի այդ բարերին։ Նա ուրիշ բաներ էր ասում, որ եթե առանց ձեզ որևէ բան անեմ, ես հրապարակում, ինձ տոլիկը կախեք, տոլիկը սպանեք, չեմ հիշում, ստույգ։ Բա ո՞ր են այդ վարչապետ կոչեցյալները, ինչու չկան այստեղ։ Չէ՞ որ մարդը մի ամբողջ երկիր է նվիրել թուրքին, թուրքին, ով ոչ միայն 100 տարի առաջ է ցեղասպանություն արել, ոչ միայն Սումգայիթ է արել, ոչ միայն Բաքու է արել, այլ նաև հենց մեր, ես մեր օրերին ընդամենը 2020 թվականին նույնպես հանդգնեց կոխորտել մեր հողը, մեր սրբազան հողը։ Եվ այսօրվա դրությամբ մեր տղաները, ովքեր պարկել են Երաբլուրում, որպեսի Արցախը լինի հայկական, պաշտպանենք թուրքերից, այս տարը ինքնակամ նվիրեց Ալիևին։ Իդեպ պետք է ասեմ, որ երեկ Ալիևը փքված հնդուհավի պես հազիվ էր հրհրոցը զսպում, որտև իրեն շատ ծիծաղել էր այդ իրավիճակը, որտև այդ երկուսն էլ ընդամենը դեր էին խաղում, դեր, պայմանավորված դեր, որովհետև բոլորը գիտեին այդտեղ ներկաների, որ հետո պետք է Ալիև, Նիկոլ և Վլադիմիր Պուտինի հետ երակողմ հանդիպում լինի և այդ դիալոգը իրենք կարող էին վարել հետո, բայց նրանք դիտմամբ այդ դիալոգը վարեցին բոլոր աշխարհի բոլոր տեսախցիկների առաջ և փաստի առաջ կանգնացրեցին Պուտինին, հասկանում եք, սա խաղ էր և դրա համար, քանի որ ես մեր կլոնը վաղուցվա դերասանա, կարողանում է դերը լավ կատարել, իսկ Իլհամը չէր կարողանում զսպել իր ծիծաղը և հնդուհավի ես փկ-փկ-փկ-փկ քթի տակ հազիվ էր զսպում իր հրհրոցը։ Հիմա ես եկել եմ այստեղ, գնամ տեսնեմ արդյոք կա գոնե գետ մեկ ոստիկան, ինչի համար, որովհետև հենց այդ ոստիկաններն էին, որ պահեցին ես իշխանությունը, պահեցին ես դավադիր, ազգադավ իշխանությունը։ Եվ քանի որ ըստեղ մշտապես եղել են շոուներ տարբեր տեսակի, ես այսօր եկել եմ այստեղ, որ տեսնեմ արդյոք որևէ գետ մեկ ինքնահրկիզվող ոստիկան կլինի, ով որ պահել է Նիկոլին, ով որ տենց ընդհամենը սկուտեղի վրա մատուցեց Արցախ աշխարհը Ալիևին, Ադրբեջանին։ Հեսա կմոտենամ և կտեսնեմ, բայց հեռվից համենայն դեպս ես ոչ մի ինքնահրկիզվող չեմ տեսնում ոստիկան, ոչ մի ինքնահրկիզվով խապված վարչապետ չեմ տեսնում, այսինքն բոլորին ամենիչ ձեր է տալիս և այս ամենը արվում է մեր դրոշի ներքո, մեր երագույնի ներքո։ Սա է մեր դառը իրականությունը, ոչ մեկ չկա, այսինքն այս իրավիճակը, այդ նույն 3 միլիոնումը, որ ինքը կոչեց վարչապետներ, հա, բոլորին ձեռա տալիս, որ Արցախ աշխարհը պետք է լինի Ադրբեջանի կազմում, իսկ տղաները, ինչպես նրա կնիկ ասածը ասում էր, հանում ոչինչի, այսինքն ինչ ասեց, տենց էլ արեցին, հանում ոչինչի են զոհվել ձեր տղաները, որովհետև միևնույն է ամուսինը ստալու է թուրքին սկուտեղի վրա հայոց աշխարհի գանձը, որովհետև դեռ 19-րդ դարում բոլոր դիվանագետները աշխարհի իմացել են, ով տիրում է Շուշիին, նա տիրում է Արցախ աշխարհը, ով տիրում է Արցախ աշխարհը, նա տիրում է Կովկասը, և բոլոր դիվանագետները, թե պարսիկները, թե թուրքերը,
թե ռուսները, թե անգլիացիները, բոլորը դա գիտեն, բացի հայերից, ամոթ բոլորիդ, հազար ամոթ եմ տալիս ձեզ, որ սենց հանգիստ, հանձնեցիք ու մեկը չեկավ ստեղ կանգնի, ու ասի, այ տղա, էս ինչ ես անում, դու ով ես, դու ինչ իրավունք ունես Արցախ աշխարը, տաս թուրքին, ով ես դու, նույն ձև Մոլդովան կարող ասի, ես Արցախը նվիրում եմ Ադրբեջանին, հետո, խնդրեմ, սա է մեր դարի իրականությունը, գնամ մոտենամ կառավարության շենք, տուրիստական մեքենաները իրենց բիզնեսն են անում, ամեն ինչ սովորական. Ամեն ինչ սովորական իր հունով ընթանում է, ամեն ինչ, կարծես ոչինչ չի կատարվել հայոց աշխարում, կարծես այս կլոունը Արցախ աշխարը չի սկուտեղի վրա նվիրել թուրքին, սա է մեր դարը իրականությունը, 4-5 է պակաս, մոտենամ կառավարության շենքին, ինչպես կան, այդպես իրենց հունով կյանքը շարունակվում է, մարդիկ իրանց բիզնեսն են անում, վերջ, սա է։ Էլիտ բաս է կանգնած, ես կողմը, շատ ռվանները աշխատում են, մարդիկ զբոսնում են, և արդեն մշտական իրա կացարանը դարձած, ոստիկանության մեքենան է կանգնած այստեղ։ Հես խղջ երեխաներին է զրկեցին նորմալ, մանկությունից և երիտասարդությունից։ Մայիս 26, ժամը 4.
Քանի որ առհասարակ մարդ չկա, ձևի համար 4 հոգի ստեղ են կանգնած, հենա 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 հոգին դեղից են գալիս, ստեղա կարմիր բերետավորներ կանգնած են, խնդրեմ. Եվ ընդհանրապես մեկ ոստիկան այստեղ մուտքի մոտ կանգնած։ Դապ դատար Իրենք իրենցից արդեն ձանձրացած ոստիկաններն են կանգնած 2-3 հոգով տարբեր ծառերի տակ խոտ մեջերվում։ Ծառերն են ծաղկում, գարունա, ավելի ճիշտ 2-3 օր հետո արդեն ամառը կլինի ստեղ։ Ուսանողներն էլ, ավելի ճիշտ աշակերտները իրենց վերջին զանգն է։ Այսօր ձեր վերջին զանգն է եղել։ Այո։ Շնորհավորում եմ։ Երջանիկ լինեք։ Բոլորդ վերջին զանգից եք գալիս։ Շնորհավորում եմ։ Փոխվեց հավանաբար, ինչ-որ մի կարևոր մարդ է գալու, որովհետև հեսա ստեղ, ընդամենը մեկ մարդ էր, հիմա ինչ-որ մարդիկ է կանգնեցին, հավանաբար մի կարևոր մարդ պետք է գա ստեղ այս պահին։ Բարև ձեզ, ուզում եմ ձեզ մի հարց տամ, հարգելի ոստիկաններ, 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը ասեց, որ այստեղ բոլորը 3 միլիոն վարչապետ են։ Հիմա ձեզանից ոչ մեկ չի ուզում ինքնահրկիզվել, քանի որ դուք Նիկոլ Փաշինյանին պահելով ապահովեցիք այն, որ ինքը երեք հանձնեց Արցախը Ադրբեջանին, դա ձեզ չի ուզում, քանի որ ես հրապարակում մշտապես շոուներ ա եղել, ես եկել եմ այդ շոուն նայեմ, թե ով ա ինքնահրկիզվելու ամոթից, ոչ մեկ չկա, ցավում եմ Նիկոլին, դուք պահեցիք, իսկ ինքը երեք Արցախ աշխարհը ճանաչեց Ադրբեջանի մեջ, կազմի մեջ, դուք որ չլինեիք, ինքը ոչ մի բան չեր կարող անել, դուք բոլորդ հատիկ-հատիկ պետքա ինքնահրկիզվեք ամոթից։ Բարև ձեզ, Հայաստանի Հանրապետության սպեցնազի տղաներ, ձեզ ընդամենը մեկ հարց ունեմ, 18 թվին նա մեզ ասեց, որ ինքը ունի 3 միլիոն վարչապետ, և ասեց առանց մեր ասելու ինքը Արցախը չի հանձնելու, այսօրվա դրությամբ երեք երեկոյան ինքը հանձնել Արցախը Ադրբեջան աշխարհին, դուք ոչինչ չունեք ասելու, տղաներ ջան, չէ՞ որ դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք, անկեղծ ասած, քանի որ ստեղ մշտապես շոուներ ա եղել, ես եկա է, որ այդ շոուն նայեմ, տեսնեմ ով ա այսօր ինքնահրկիզվելու, բայց պարզվեց ոչ մեկ ամոթի զգացում չունի և ոչ մեկ չի ինքնահրկիզվում, ափսոս, ափսոս, մի բան, առանց ձեզ ինքը ոչ մի բանա, դուք մեր էլիտան եք, սպեցնազը մեր էլիտանա, ու այդ դավաճանին դուք չպետք է պաշտպանեիք, տղաներ ջան։ Լասրավիդը, ինձ որ դժողքից դուրս եկած, մեղա քեզ աստված, մեղա քեզ աստված, եւ էսի կոչվում ա soft power, soft power, երբ որ աչքդ վարժվում ա գեշտը գեղայլանդակությունների, եւ այս ընտները լցվել են Հայաստան, եւ մեզ վարժացնում են, որ կինը կարող ա այս վիճակով քայլի, նակոլկաների վեճ մողված, մեր տրադիցիոն, դե թող գնա մուսուլմանական աշխարհով սենց մանգա, տղաներ, կմանգա։ Հարգելի ոստիկաններ, 2018 թվականին մեզ ասեցին, որ մենք բոլորս վարչապետներ ենք, 3 միլիոն վարչապետ։ Հիմա ինձ ասեք, դուք ոնց, ինչի չեք ընդվզում, եթե նա առանց մեզ ասելու, առանց մեզ հայտնելու, մեր Արցախ աշխարհը տվեց թուրքերին, տղաներ, ես եկել եմ, որ գոնե մեկն ու մեկը ինքնահրկիզվի, հասկանում եք, որպես ընդվզում, որպես ցասում,
Ba duc ce gamacim, vor duc să l-am țaraiu mec. Amod bolorit, vor ce inc na hârchizvum ușarun acum mec să l-am țaraiel. Ես երեխաներին էլ զրկեց նորմալ ուրախությունից ու երիտասարդությունից։ Երեխեք բոլորից շնորհավորում եմ, երջանիկ լինեք, ապրեք ազատ անկախ Հայաստանում առանց Նիկոլի։ Ամեն ինչ իր գունով, ամեն ինչ, ոչինչ չի փոխվի քաղաքում։ Առևտուրանող իր առևտուրն է անում, տաքսի քշող իր տաքսին է քշում։ Верջ, ոչ մի բան չի կատարվել կարծես։ Ոչ մի։ Իսկի պետքն ա որ Կառավարության շենքի դիմաց ընդվզողների քանակ գոնե չկա այս հերթի չափ, գոնե կոֆե, սուրճ, չգիտեմ, հյութեր խմողների չափ քանակ չկա ընդվզող, բոլորը ամենիչից գոհ են։ Ամսի 26 մայիս 2023 թիվ 4-ից մոտավորապես 25 րոպե։ Բոլորդ հիշում եք 2018 թվականին այստեղ ինչ ամբոխ էր հավաքված։ Ինչպես էին ղրժում, ձեռքերը վեր-վեր խփած, չգիտեմ ծափահարություններով բում-բում հույ էին անում, ինչ էին անում։ Իսկ այս մեր հրաշք կառավարության շենքում այդ տարը ասում էր բոլորդ ժողովուրդ ջան 3 միլիոն վարչապետ եք։ Հիմա այսօր ինչի այդ 3 միլիոնից գետ մեկը ստեղ չկա։ Ընդվզող նկատի ունեմ, ոչ թե այսենց կենցաղով ապրող։ Ընդվզող, ուր եք տղաներ, ուր եք հայ տղամարդիկ, ուր եք հայ երիտասարդներ, միթե անտարբեր եք այդ այս ջան Արցախի ճակատագրի հանդեպ, միթե տենց հանգիստ կուլ եք տալիս, որ Նիկոլս Կուտեղի վրա նվեր տվեց մեր Արցախ աշխարը Թուրքին։ Հա, տենց հանգիստ կուլ եք տալիս։ Ես նրանց չեմ դիմում, ովքեր այստեղ հասարակական կազմակերպություններից են եւ տարբեր ֆոնդերից, գիտեմ, ինչ-ի՞ց ֆինանսավորում են, բայց չէ՞ որ նորմալ մարդիկ էլ կան։ Միթե այդ նորմալ տղաները արդեն նույնիսկ չեն ուզում ընդվզել։ Ես եկել էի, որ այստեղ տեսնեի, որ հիմա այստեղ ոստիկանները մեկը մյուսի հետևից հենց ինքնահրկիզվելու են այստեղ ամոթից, խայտառակությունից, բայց չէ, շարունակում են իրենց ծառայությունը, կարծես ոչ մի բան չի եղել։ Ամոթ բոլոր նրանց, թե ոստիկաններին, թե մնացած բոլոր ծառայողներին, թե չինովնիկներին, բոլոր նրանց, ովքեր հանգիստ ընդունեցին, որ Արցախ աշխարը պետք է լինի Ադրբեջանի կազմում։ 1000 ամոթ բոլորիդ,
ու չեմ վախենում, ինձ վրա են վերցնում, 67 տարեկան եմ, անեցքս մայրական, բոլորին, ովքեր դավաճանապար Արցախը տվեցին Թուրքին, հազարամոտ ու անիծվեք։ Պատրաստվում են ամառային սեզոնին, վիպ ծառայություններ, փափուկ բազկաթոռներ ապահովելու համար։ Այսօր մետրոյում ինչ է հետաքրքիր ինձ եղավ պահիտակ։ Ուրեմն այսօր մետրոյում ինչ հետաքրքիր պահ եղավ։ Ուշադրություն դարձրեցի, որ մետրոյի կայարանը, որը ստեղից ընդամենը մի քանի մետրի վրա է գտնվում, կոչվում է պարզապես Հանրապետության կայարան։ Օրինակ մենք գիտենք, որ Մաշտոց և Սայատնովա խաչմերուկի վրա կոչվում է Ֆրանսիայի հրապարակ։ Իսկ սա չի կոչում Հայաստանի Հանրապետության հրապարակ, պարզապես Հանրապետության հրապարակ։ Հիմա Նիկոլի պահվածքից ելնելով արդյոք, քանի որ Թուրքիան նույնպես Հանրապետություն է, կարող է պատահի սա արդեն Թուրքիայի Հանրապետության հրապարակն է, այլ ոչ թե Հայաստանի Հանրապետության հրապարակը։ Այս հարցի պատասխանը մենք կիմանանք, թեպետ արդեն 3 մենք իմացանք, 3 սրա պահվածքից իմացանք, թե սա ինչպիսի հրա, համենայնդեպս քանի Նիկոլը ստեղ նստած է, սա ուրեմն Թուրքիայի Հանրապետության հրապարակ է կոչվում։ Մի երկիր քանդողել է սա, գնաց Սորոսը բազմացրեց Արցախում, հիմա էլ եկել է ստեղ է ուզում ընտրվի։ Այլանդակներ, սաղիտ մուրազները, փորներդ մնա, ով որ Հայաստանս, հայոց աշխարհս Թուրքին ա տալիս, անիծվեք։